Հարունակում ենք մեր աշխատանքը, մենք ունենք հերթական հարցազրույցը, եւ այդ հարցազրույցը հերթական անգամ այդպես այսօր ստացվում տեսակապով է։ Մեր հյուրն է խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպության ղեկավար, իրավապաշտպան Էդգար Խաչատրյանը։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան։ Բարև ձեզ։ Բաղրամյան Պողոտան շարունակում է փակ մնալ, գործողությունների պլանը կարծես թե հերթական անգամ պարզ չէ, բայց փորձենք վերլուծենք նրա հիման վրա ինչ ունենք։ Իսկ ունենք հետևյալը. շարժման առաջնորդ Բագրատ կամ Վազգեն, չգիտեմ ինչպես է ճիշտ Գալստանյանը, հայտարարել է, որ 4 օր պետք է լինեն ակտիվ գործողություններ։ Իսկ այդ 4 օր հետո ինչ պիտի լինի ըստ ձեզ, հաշվի առնելով, որ դժվար թե 4 օրվա ընթացքում ինչ որ իրավիճակ փոխվի եւ նրանք հասնեն իրենց նպատակներին, այն է իշխանափոխություն։ Այսինքն ինչ է լինելու 4 օր հետո, ինչ կարող ենք սպասել, ինչ սուրպրիզներ կարող ենք սպասել։ Նախ շնորհակալություն հրավերի համար, Դավիթ ջան։ Իրականում հավով փաստելու եմ, որ չգիտեմ ինչքան անակնկալների պետք է սպասենք, ուրեմն 4-րդ օրվա ավարտին։ Հասկանում ենք, որ մի քանի դադարեցություններ պետք է տեղի ունենան, նախ ուրեմն քարորյաների մեկնարկնա, որը որքանով ես հասկանում եմ, Գալստանյանը միգուցե ներկայացնելու է որպես իր պահանջով, ուրեմն մի կամ իր նախաձեռնությամբ հավաքված ուրեմն արտահերտ նիստ։ Դա այդպես չէ, դա այդպես չէ, որովհետև նախապես արդեն որոշված է եղել, որ նիստերը լինելու են, եւ դա եղել է ոչ երկու օր։ Այո, դրա մասին ասում, որ Գալստանյանը միգուցե կփորձի ներկայացնի դա որպես ուրեմն իր նախաձեռնությամբ ուրեմն հավաքված կանչված նիստ։ Կարծում եմ հավանաբար նաեւ Օբրայնի IT նախորդին, հա, կփորձեն ներկայացնել, որ Հայաստանում անհանգիստ է հասարակությունը եւ կան խնդիրներ ներքաղաքական, ինչը միգուցե իրենց տպավորությամբ որոշակի օրեն ազդեցություն կունենա հայ-ամերիկյան ուրեմն զարգացումների վրա, կամ ես կարծում եմ նաև Օբրայնի այցելությունը ուղղակիորեն փոխկապակցված կլինի թե հայ-ադրբեջանական ուրեմն հակամարտության ուրեմն ընթացքին, եւ նաեւ ուրեմն ապրիլ 5-յան Եռակողմ հանդիպման ուրեմն արդյունքների քննարկմանը, այսինքն որ փուլ ենք հասելու, ինչ փուլում ա գտնվում ձեռբերված պայմանավորվածությունների իրականացումը հայաստանյան մասով։ Կարծում եմ նաեւ, գիտեք, եթե մի փոքր դիտարկենք այս պրոցեսը որպես միգուցե հետ նահանջի ռազմավարություն, այսպես կոչված exit strategy, հա, երբ որ շատ դժվար է միանգամից ուրեմն այսպես կոչված հերթական վճռական հավաքից հետո ուղղակի հայտարել, որ այլևս անելիք չունենք, հա, եւ ուղղակի առաջարկել բոլոր հավաքվածներին վերադառնալ իրենց տներ, հավանաբար սա նաեւ միջոց է, որը որոշակիորեն մեղմում է, հա, այդ ռիսկը հասարակության լայն շերտերի կողմից հասկացված չլինելու, այսինքն հա մենք արեցինք բոլոր ուրեմն հնարավոր գործողությունները, բայց ցավալիորեն, հա, ուրեմն եկան բախվեցինք մի կետի, որը այսինքն ելք չկար։ Սա էլ կարծում եմ տրամաբանական բացատրություն կլինի գործողությունը, չնայած գիտեք ինձ միշտ անհանգստացնում է, որ մենք փորձում ենք տրամաբանական բացատրություն տալ շատ քաղաքական գործողությունների, որոնք տրամաբանական բացատրության ենթակա չեն, որովհետև շատ դեպքերում ուղղակի համենայն դեպս ես չեմ հասկանում այդ գործողությունների տրամաբանությունը, բայց ուղղակի փորձում եմ կիսվել մեր հեռուստադիտողների հետ իմ դատողությունները, հա, թեզիսների տեսքով, ավելի շուտ ինչ տարբերակներ եմ ես տեսնում։ Չէ՞ դե, պարոն Խաչատրյան, այլ կերպ քան փորձել տրամաբանելով գտնել որևէ լուծում կամ
ներողություն եմ խնդրում տավտալու եք հետ տրամաբանություն, ուղղակի հնարավոր չէ, այլ ճանապարհ ուղղակի չկա քաղաքականությունում։ Ես գոնե սա ես գիտեմ, սրանը վստահ եմ։ Տեսեք, եթե առաջի մեծ միտինգին կար 32,000, եթե չեմ սխալվում, մարդ, հետո կորուստ եղավ 25-30%-ով երկրորդ միտինգին, մենք տեսանք, որ 3 փաստացի այդ մարդիկ, ովքեր որ գալիս են այդ հանրահավաքին, 2 անգամ քչացել են, եթե համեմատենք մայիսի 9-ի միտինգի հետ, այսինքն հա տենդենսը ակնհայտ է։ Եթե այսպես է շարունակվում, արդյոք իմաստ ունի անել 4-րդ հանրահավաքը, եթե տենդենսը սա է։ Մենք կարող ենք հիմնվելով այն անտարամաբանական գործողությունների վրա, որոնք մասին դուք եք հիշատակում, սպասել, որ լինելու է նոր հանրահավաք։ Կարծում եմ հանրահավաքների կամ ընդդիմության գործողությունների հաջորդ, ուրեմն փուլը պետք է սպասենք հավանաբար աշնանը արդեն, եւ կարծում եմ սա կլինի եզրափակիչ փուլը։ Այս նույն դրոշի տակ։ Հա, հա։ Դե գիտեք, այս նույն դրոշն էլ շատ հարաբերական է, որովհետեւ ակնհայտ է, որ սա ուղղակի տրամաբանական շարունակությունն է, ուրեմն նախորդիվ տեղի ունեցած տարբեր շարժումների, հա, եւ տարբեր գործընթացների, որոնք ուրեմն նախաձեռնվում էին պարլամենտական ընդդիմության, ուրեմն նախաձեռնությամբ եւ այդ դերակատարների, այդ օդիոս դեմքերի մասնակցությամբ, չնայած նրանք տարբեր դրսևորումներ էին ստանում եւ ուրեմն առաջամարտիկ որպես հանդես էին գալիս տարբեր մարտիկ, հա, մի դեպքում դա Վազգեն Մանուկյանն էր, մյուս դեպքում, չգիտեմ, Բագրատ Սրբազանը, այսինքն ամեն դեպքում արմատները այս շարժումների, այս բողոքի շարժումների կարծում եմ նույնն են։ Եվ չգիտեմ, կդժվարանամ հստակ պատասխանել, թե արդյոք այս իմ կողմից նշված աշնանային սեզոնը, այսպես կոչված այս սերիալի, կմեկնարկի նույնպես Բագրատ Սրբազանի գլխավորությամբ, թե ընդդիմությունը առաջ կքաշի ինչ-որ նոր դերակատարի, որը կառաջնորդի այս շարժումը։ Կդժվարանամ պատասխանել եւ ուղղակի առաջարկում եմ հետևել իրադարձություններին, որովհետեւ ճիշտ ասած նաեւ շատ հետաքրքրական process-ներ էին տեղի ունենում, հատկապես ուրեմն հաշվի առնելով ռուսերեն լեզվով ընթերցած կոչը Բագրատի, որն ակնհայտորեն, հա, ամեն դեպս իմ ընկալմամբ ակնհայտորեն ուղված էր այդ ուղերձը Ռուսաստանին, եւ թվում էր, թե ուրեմն կոչ էին անում իրենց ռուսական գործընկերներին, որպեսի ուղղակի ուրեմն աջակցեն այս շարժմանը, եւ չգիտեմ նաեւ ինչ գործողություններ պետք է սպասեն Ռուսաստանի դաշնությունից, բայց ակնհայտորեն սա կնշանակի, եթե Ռուսաստանը որևէ գործողություն անի, ակնհայտորեն կնշանակի մեր պետության ուրեմն սուվերեն գործերի մեջ խառնվել, ինչը Ռուսաստանը երբևիցե չի խոշել անելու, բայց չգիտեմ այս անգամ ինչ դրսևորումներ կստանան Ռուսաստանի գործողությունները։ Դուք նշեցիք, որ ընդդիմությունը որպես վարկած ակտիվացել է, այս 4 օրի ակտիվացումը բացատրվում է ԱՄՆ փոխպետքարտուղար Օբրայենի այցով Հայաստան, 10-ից 12-ը նա Հայաստանում է գտնվում եւ շատ հետաքրքիր օրակարգի դեպ։ Իսկ տեսեք ինչ է ստացվում, բայց իրականում ամենեն դեպս ես այդպես եմ տեսնում իրավիճակը, ինչ թվում է, որ իրականում այս գործողություններով նրանք միայն եւ միայն իշխանության դիրքերը եւ անձամբ Նիկոլ Փաշինյանի դիրքերը ամրապնդում են, որովհետեւ Փաշինյանը կարող է օրինակ նույն Օբրայենի հետ բանակցություններում ցույց տա, տեսեք մեր երկրում ինչ է կատարվում, մենք գնում ենք, ընդունել ենք քաղաքական որոշում, գնում ենք դեպի Ադրբեջան, փորձում ենք մեծ զոհությունների գնով հասնել խաղաղության եւ սահմանազատման, եւ մեր երկրի ներսում կա շատ լուրջ հակազդեցություն,
հակազդում է հասարակության մի մասը այս գործընթացներին, արդյոք այսպեսի պահվածքով դրանք չեն աշխատում իշխանության վրա։ Գիտեք, գրագետ դիվանագիտության, գրագետ քաղաքականություն վարելու դեպքում ցանկացած գործոն, ցանկացած իրադարձություն, ցանկացած քաղաքական ուժ կարող է օգտագործել իր օկտին կամ ընդհակառակը կարող է խոչընդոտ հանդիսանալ, որպեսզի դու վարես բանակցությունները քո գործընկերների հետ։ Այսինքն, տրամաբանորեն իհարկե իշխանությունը կարող է օգտագործել այսպես կոչված շարժման օրինակը հիմնավորելու համար իրենց գործողությունների, ուրեմն, կարևորությունը, հանչ որտեղ հիմնավորելով, թե ինչի է գործընթացը դանդաղ ընթանում, հա, փորձելով նաև ավելի մեծ արժեք և կշիռ հաղորդել այն ոչ այդքան էֆեկտիվ գործողություններին, որոնք ըստ իս իրականացվում են իշխանությունների կողմից, բայց ես կդժվարանամ ասել, թե այս շարժման հիմնական նպատակը ուրեմն հենց աջակցելն էր պետական Հայաստանի Հանրապետության իշխանությունների այդ պետական կուրսին, և չեմ կարծում, որ այս շարժումը սկսվել է նրա համար, որպեսի հիմնավորեն, որպեսի օգնեն Հայաստանի իշխանություններին հիմնավորել, թե ինչ դժվար ուրեմն աշխատանք են կատարում, բայց նաև չեմ ուրեմն ժխտի, որ նման զարգացում հնարավոր է, այսինքն նման ձևով օգտագործել այս գործոնը հնարավոր է։ Ուղղակի տպավորություն է ստեղծվում, որ դա այդպես է, ընդհանուր առմամբ հաշվի առնելով, որ իշխանությունը իրոք շատ լուրջ խնդիրներ ունի հասարակության հետ, հասարակությունում դժգոհությունը բավականին մեծ է իշխանության նկատմամբ, և դա չի բացատրվում, բացատրությունը ոչ միայն հայ-ադրբեջանական հարաբերություններին, այլև տարբեր հարցերի երկրի ներսում, դա և դատական համակարգն է, և շատ բաներ կան։ Հիմա տպավորություն է ստեղծվում, որ հա, ասենց հասարակությանը բրդում են դեպի իշխանություն, որովհետև մարդիկ հոգնել են այս ամենից, և մարդիկ հերթական անգամ մարդկանց ցույց են տալիս, որ այլ ընտրանքը սա է, կամ սա է, կամ իշխանությունն է, և ես օրինակ տեսնում եմ, որ սա հաստատ աշխատում է իշխանության օգտին։ Ձեր տպավորությունը։ Մի շարք գործընկերներից, հա, փորձագիտական շրջանակներում նման վարկած լսել եմ, որն իրականում գոյություն ունենալու իրավունքը անշուշտ ունի, ինձ համար մի փոքր դավադրապաշտական տեսություն է հիշեցնում այս ամենը, չնայած էլի կկրկնեմ, որ իհարկե այս գործոնները ակտիվորեն կարող են օգտագործվել իշխանության կողմից, որպեսի ուրեմն ճնշեն ցանկացած քաղաքական այլընտրանքի ձևավորումը։ Այսինքն, գիտեք, ստացվում է, որ տպավորությունս այնպիսին է, որ իշխանություններին ձեռնտու է նման ընդդիմությունը, հա, որովհետև ամեն անգամ հասարակությունը գալիս է բախվում այն կետին, որ եթե ոչ այս իշխանությունը, ապա այլընտրանքը այս գործող պրոռուսական, չգիտեմ, հետադիմական ընդդիմությունն է, որն անընդունելի է հասարակության համար, և դրա մասին խոսում է նաև այն փաստը, որ շարքային, հա, քաղաքացին, հա, մեծ ամասնությունը քաղաքացիների ուղղակի չեն միանում Բագրատ Ծրփազանի այսպես կոչված շարժմանը։ Իհարկե, գիտեք, եթե պրակտիկ առումով դիտարկենք, այս ուրեմն այս գործոնը կա, և չգիտեմ, դա իրականացվում է, դա ուրեմն դիտավորությամբ, և սա իշխանությունների մարտավարությունն ու ռազմավարությունն է, հա, այդ այլընտրանքի ձրկելու, այսինքն ընտրելու այլընտրանքին ձրկելու Հայաստանի Հանրապետության քաղաքացուն, թե սա ուղղակի երկրորդական էֆեկտ է, այսինքն այսպես կոչված պաբոչնի էֆեկտ, հա, որը ստացվում է գոյություն ունեցող ուրեմն քաղաքական դաշտի սակավությունից։ Շատ դժվարանում եմ դրա պատասխանը գտնել, բայց եթե իշխանությունները սա օգտագործում են, սա իրականում շատ վտանգավոր է, թե իր համար, հա, որովհետև այդ այլընտրանքը զսպել
հնարավոր չէ, եւ այդ այլընտրանքային գաղափարախոսությամբ դիալոգով քաղաքական ուժերը ծնվում են, այսինքն մենք տեսնում ենք, որ դաշտում արդեն ձևավորվում են որոշակիորեն այլընտրանք առաջարկող, որոնք տարբերվում են թե ուրեմն քաղաքական թե մեծամասնության խոսույթից եւ թե ընդդիմության խոսույթից, որոնք փոքր են եւ կարծում եմ նաեւ քաղաքացիական հասարակության դերնա նպաստել, որպեսզի այս այլընտրանքը ձևավորվի, ամրապնդվի եւ հնարավորություն տա մեր հասարակությանը ուրեմն գալիք ընտրությունների ժամանակ ընտրել ոչ միայն վատի եւ վատագույնի միջեւ, այլ ունենա ընտրության իրական իրավունք, հնարավորություն։ Պան Խաչատրյան, ձեզ արդյոք այդ դիսկուրսը, այդ հակադրությունը, որի վրա խաղացել են իշխանությունները վերջին 6 տարվա ընթացքում, նախկիններ եւ ներկաներ, արդյոք այն սպառվել է եւ արդյոք նրանք չեն փորձելու հերթական անգամ, եթե լինեն հերթական ընտրություններ 26 թվականին, հերթական անգամ խաղարկել այդ դիսկուրսը, հերթական անգամ փորձել ստանալ ժողովրդի քվեները, ներկայացնելով որպես միակ այլընտրանք պատկերավոր ասած Ռոբերտ Քոչարյանին եւ վախացնելով էլեկտորատին այդ Քոչարյանի, այսպես ասեմ, քաղաքական խրտվելակով։ Մենք վերջերս մի քանի այնպես հետազոտություններ եկ արդում հիմնականում քաղաքագիտության ոլորտում, որտեղ այնպես չեմ ուզում երկար ժամանակ խոսել թե ձեզնից, թե մեր հեռուստադիտողներից, բայց էությունը կանում էր նրանում, թե որ քաղաքական ուժերը, որքան տեղ են հատկացնում քաղաքական ուժերը, հա, իրենց այդ քաղաքական ծրագրերի մշակման ընթացքում, որքան տեղ են հատկացնում անցյալին։ Այսինքն, հա, տրամաբանությունն այն է, որ գոյություն ունեն քաղաքական ուժեր, որոնք պրոգրեսիվ են եւ որոնց ռազմավարությունները, մարտավարությունները ուղղված են դեպի ապագա, եւ քաղաքական ուժեր, որոնք փորձում են ուրեմն հասարակությանը ցույց տալ, թե ինչ լավ էր անցյալում եւ թե ինչքան կարեւոր է վերադառնալ դեպի անցյալ։ Մեր պարագայում գիտեք, ստացվում է այնպես, որ մեր այս գոյություն ունեցող քաղաքական էլիտան ավելի շատ շեշտադրումը նրա վրա դնում, թե ինչ վատ էր անցյալում եւ մեզ պետք չի վերադառնալ դեպի անցյալ, բայց նաեւ չի ասում, թե որն է իր ապագայի տեսլականը։ Հա, այս իրավիճակում ենք հայտնվել։ Օրինակ, հա, եթե անալոգիաներ տանենք ռուսական իշխանությունների, հա, հետ, օրինակ ռուսական իշխանությունները պարբերաբար խոսում են նրա մասին, թե ինչ լավ էր այդ սովետական անցյալում, եւ Ռուսաստանի նախագահան հայտարարում է, որ որպես ողբերգություն էր, չէ՞, դիտարկում այդ սովետական միության փլուզումը։ Եվ օրինակ հիմա դրամաբանությունն է, այդ ռուսական քաղաքական էլիտայինը, որ իդեալական ճանապարհը դա անցյալի վերադարձն է որպես սովետական միություն 2.0, հա, մոտավորապես էս է, անգամ եթե դու այս քարոշ ռուսական քարոշչյան մեքենայի ուրեմն մեսիջները, ուղերձները փորձում ես դեկոդավորել, դու տեսնում ես, որ տարբեր ուրեմն օղակներով, չգիտեմ, այդ զվիզդա հեռուստալիքով բան անթաց այս նոստալգիկ հիշողություններ են արտացնում մարդկանց մոտ, երկրորդ համաշխարհային պատերազմում հաղթանակի, այդ այսպես կոչված հայրենական պատերազմում հաղթանակի, այդ սովետական միության, սովետական բարեկամական անցյալի վերաբերյալ, հա, այսպես։ Եվ իմիջայլոց, գիտեք, մի փոքր երևի կշեղվեմ նաև ձեր հարցից, եւ մի փոքր տենց ավելի էքսպերիմենտալ հարցազրույց կդարձնեմ մեր այս հարցազրույցը, բայց նաև գիտեք, գալիս եմ մի եզրակացության, որ նման մոդելով, օրինակ, շատ հեշտ է հասկանալ, թե արդյոք պետությունների շահերը
այս իրավիճակներում որքանով են իրար հետ համապատասխանում, հա, օրինակ, չգիտեմ, եթե փորձենք պատկերացնել, որ կա այդ ժամանակի մեքենան, եւ որնա Ռուսաստանի դաշնության համար իդեալական ժամանակաշրջանը, որին իրենք ուզենային վերադառնալ, որնա օրինակ Ադրբեջանի համար իդեալական ժամանակաշրջանը, որտեղ իրենք ուզենային վերադառնալ, որն էր Հայաստանի համար իդեալական ժամանակաշրջանը, օրինակ, տեսեք, Ռուսաստանի պարագայում, ինչպես ասացի, դա այդ սովետական անցյալն է, որտեղ մինչև սովետական միության փլուզումը։ Ադրբեջանի համար կամ Հայաստանի համար, օրինակ, այս ընդդիմության համար իդեալական ժամանակաշրջանը մինչև 1991 թվականի մայիսի 12-ը, այսինքն առաջի հրադադարի կնքումը, հա, որտեղ փաստորեն կնքվեց խաղաղության պայմանագիր Հայաստանի Հանրապետության, Լեռնային Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջեւ, չէ՞, կար Լեռնային Ղարաբաղը ըստ էության հայերի ընկալմամբ Հայաստանի մաս էր, կամ անկախ էր, այսինքն այս ընդդիմությունը մեզ փորձում է բարբերաբար հիշեցնել, որ լավ էր այն ժամանակ, երբ որ մենք ունենք Արցախ, երբ որ ունենք ուժեղ պետություն եւ այլն եւ այլն։ Ադրբեջանը երբեք չի ուզենա վերադառնալ այդ ժամանակ, եւ Ադրբեջանի համար փաստորեն իդեալական ժամանակը հիմա է։ Այսինքն սրանով նաև կարելի է հիմնավորել, որ շատ դեպքերում, երբ որ ասում ենք, որ ռուսական եւ ադրբեջանական շահերը համընկնում են կարճաժամկետ տեսանկյունից, այսինքն Ռուսաստանը ուզում է վերադառնալ հետ այնքան, որ Ադրբեջանին ձեռնտու չի, հա, Ադրբեջանը չի ուզում, նա առաջ է նայում, Հայաստանը պատրաստ է վերադառնալ, կամ հայաստանյան ընդդիմությունը պատրաստ է վերադառնալ մինչև 91 թվականը, եւ սա էլ նաեւ հետագայում նոր կոնֆլիկտների թեմա առաջանալու, երբ որ 91 վերադառնալու 91 թվական վերադառնալուց հետո Ռուսաստանը պետքա պահանջի ավելի հետ վերադառնալ։ Այսինքն մի փոքր էս ուսումնասիրության այդ հետազոտության բաներով փորձեցի կիսվել, թե անհանդիսատեսի, թե հեռուստատեսի, թե ձեզ հետ, բայց ընդհանրապես շատ կարևոր է, որ ցանկացած քաղաքական ուժ, հա, ունենա տեսլական, թե ուր է տանում եւ լուծումները պետության պետական խնդիրների տեսնի ոչ թե անցյալում եւ վերադարձում, հա, դեպի անցյալ, այլ ապագայում։ Սա է շատ իմ ասացի հիմնական ուղեցականումը սրանում, որ մեր նաև դերը կանում աներանում, որպիսի ձևավորենք իշխանություններ, որոնք, որը պատրաստ է մեզ տանել դեպի առաջ, ոչ թե անընդհատ հիշեցնել մեզ, թե ինչ է եղել անցյալում, եւ վախացնի մեզ նաեւ անցյալով, հա, որովհետեւ այս իշխանության, ուրեմն, հիմնական մարտավարությունը այս պարագայում գալիս այն, որ մեզ վախացնում են նախորդ իշխանություններով, եւ ըստ էության ասում, որ միակ այլ ընտրանքը մենք ենք։ Մի փոքր երկար հնչեց պատասխանս, բայց ուղղակի նաև ուզեցա կիսվել ձեզ հետ այս հետաքրքիր, ուրեմն, ձեր տեսակետը պարոն Խաչատրյան համապարփակ կերպով ներկայացրեցիք, ինչի համար ես ձեզ շատ շնորհակալ եմ։ Մեր հյուրն էր խաղաղության, երկխոսություն, հասարակական կազմակերպության ղեկավար, իրավապաշտպան Էդգար Խաչատրյանը, իսկ ես այսքանով ավարտում եմ իմ այսօրվա եթերը։ Կհանդիպենք։